Ղևոնդ վարդապետի առակները։ Ասում են, թե մի օր գայլը քնից արթնեց ու որոշեց քրիստոնյա դառնալ։ Ու որպես իսկական քրիստոնյա որոշեց նա գնալ ու բոլորից ներողություն ու օրհնություն խնդրել։ Որոշեց ու արեց։ Գնում է այս գայլը ու բոլորին ասում. «Մեղա եմ, օրհնեցեք»։ Կողքով նապաստակ էր անցնում։ Գայլը թե բարև նապաստակ, բարև գայլ։ Տեների ինձ նապաստակ, ես սխալ էի։ Աստված կների գայլ, պատասխանում է նապաստակը։ Ովին հանդիպեց, բարևեց ու ներող քուր ջան, մեղավոր եմ։ Աստված կների իմ գորշ աղբեր, պատասխանում է կովը։ Աքլոր, հավ, ցուլ, ոչխար, այսպես բազում կենդանիների հանդիպեց գայլը, մեղա օրհնություն խնդրեց ու ստացավ։ Օրավերջն էր գալիս, գայլը օրհնված, մեղայական ժպիտը դեմքին գնում էր տուն։ Հրեն անտառ չմտած բադը սրան դեմ է գալիս։ Գայլը թե ների ինձ բադ, ավել պակասի համար, մի անգամ կարող ես խալեի, ազգականների տեի նեղացնում, էլի մի բան, բադը նրան, գայլը, բադ ջան, մի ջղայնացի, թե այսպես ու այսպես էլի, ներող, հիմա ես ուրիշ եմ, քրիստոնյա եմ, բադը նորից, գայլն էլ ոչ տարավ, ոչ բերեց, կերավ բադին։ Կենդանիները հավաքվեցին ու մի աղմուկ, մի ղժոց, ես ինչ արիր գայլ, ախր դու քրիստոնյա էիր դարձել, են էլ, չջոկի, բասրպի վրա կֆշան արա,